Հայաստանը հրաժարվել է հին սպառազինություն ձեռք բերելուց, Ռուսաստանում հայտարարել է Հայաստանի պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը։ Ավելի լավ է մենք ունենանք քիչ, բայց որակով եւ հստակ իմանանք, որ այդ սպառազինությունը գործելու է, շեշտել է նա լրագրողների հետ ճեպազրույցում։ Մեկ այլ խնդիր եւս նախարարը մատնանշել է. «Մենք պետք է փորձենք ունենալ սեփական զենքի արտադրություն», ասել է Կարապետյանը, պնդելով, թե այստեղ եւս կա աջակցություն համատեղ ձեռնարկությունների բացման տեսքով։ Ըստ նրա, մեկ այլ խնդիր էլ պետք է լուծել՝ թույլ չտալ, որ պաշտպանության նախարարության եւ արտադրող ձեռնարկությունների միջև լինեն միջնորդներ։ Նրա կարծիքով այս երեք պայմանների պահպանման դեպքում կստացվի արդիականացված բանակ եւ կարողանալու ենք դիմակայել մեր հանդեպ առկա վտանգների, նշել է պաշտպանության նախարարը։ Զոհված զինծառայողների աճյունների որոնումները երեք իրականացվել են Ջաբրայելի շրջանում, փրկարարական 1 ջոկատով, հայտնում է Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը։ Գիրքային հատվածում հայտնաբերվել է եւս 1 հայ զինծառայողի աճյուն, նրա ինքնությունը կհաստատվի դատաբժշկական փորձականությունից հետո։ Նոյեմբերի 13-ից սկսած որոնողական աշխատանքների արդյունքում Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներից տարհանվել է ընդհանուր 1648 աճյուն։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը կրկին պնդել է, թե Ադրբեջանը վերջին պատերազմում վերականգնել է տարածքային ամբողջականությունը ՄԱԿ-ի կանոնադրության համաձայն, օգտվելով պաշտպանության իրավունքից։ Ադրբեջանի ղեկավարը պնդել է, թե պատերազմից հնարավոր կլիներ խուսափել, եթե ԵՀԿ Միսկի խմբի համանախագահները, որոնք նաև ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամներ են, հարկադրեին Հայաստանին դուրս բերել զորքերը Ղարաբաղից։ Նրանք իրենք էին ընդունել այդ բանաձևերը եւ դրանք իրագործելու մանդատ ունեին, սակայն ցավոք 28 տարում Միսկի խումբը բազմաթիվ հնարավորություններ է բաց թողել, սրտնեղել է Ալիևը, պնդելով, թե ինքը բանակցությունների ընթացքում համանախագահ երկրներից մի քանի անգամ պահանջել է պատժամիջոցներ սահմանել Հայաստանի հանդեպ։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը ազգային ժողովում 3 տեղի ունեցածը խիստ մտահոգիչ է համարել։ Ընդգծել է, խիստ դատապարտելի ազգային ժողովի ընդդիմադիր խմբակցության կին պատգամավոր Աննա Մկրտչյանի նկատմամբ մեծականակ զինվորականների ներգրավմամբ գործադրված բռնությունը եւ առհասարակ խիստ մտահոգիչ է համարել ՄԻՊ, որ առաջնային մանդատով ձևավորված մարմնի ազգային ժողովի անվտանգության ապահովմանը վերջին ժամանակներս լայնորեն ներգրավում են զինվորական համազգեստով ծառայողներ ու դրանով ստեղծում են խորհրդարանի ռազմականացված մարմին լինելու հանրային տպավորություն։ Մինչդեռ ըստ ՄԻՊ-ի, այժմ որպես բարձրագույն ներկայացուցչական մարմին երկրում ժողովրդավարության գլխավոր երաշխավորն է։ Հիշեցնենք, խորհրդարանի նիստերի դալիճում 3 կրքերը բորբոքվել են, երբ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը պետական պահպանության ծառայության աշխատակիցներին հրանգել էր դալիճից հեռացնել պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Աննա Մկրտչյանին։ Ամեն ինչ սկսվել էր հենց ընդդիմադիր պատգամավորի վարչապետ Նիկոլ Փաշինյանին ուղված հարցից։ Այժմ խոստակ Գին ու իշխանական պատգամավորներին այն դուր չէր եկել, Ալեն Սիմոնյանը Մկրտչյանի անավարտ հարցը սադրանք էր համարել ու ընդհատել պատգամավորին։ Հարևան Վրաստանի պետական անվտանգության ծառայության աշխատակիցները Կախեթի շրջանում ձերբակալել են 5 մարդու, որոնք դարձել են Իսլամական պետություն ԱԲԿ-ական խմբավորման անդամներ և ծրագրում էին տեղափոխվել Սիրիա միանալով ԱԲԿ-ական ճամբարին։ Ռուսաստանն իր զինված ուժերին չի ներքաշի Աֆղանստանում բոլորը բոլորի դեմ հակամարտության մեջ, այս մասին հայտարարել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը, փոխանցում է 10-ը։ Նրա խոսքով Մոսկվան անհրաժեշտ 10-ը քաղել Աֆղանստանում ԽՍՀՄ-ի գտնվելու փորձից։ Նա ընդգծել է, որ Ռուսաստանը ուշադիր հետևում է այդ երկրում տիրող իրավիճակին։